ոչ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության ոլորտի հարց, վարչապետին ձեր մյուս գործընկերները տարբեր, այսպես ասած, պարտականություններ էին կատարում, դուք այդ օրը ինչ էիք նվագում կամ առաջիկայում հնարավոր է ձեզ տեսնենք որևէ գործիք նվագելուց, շնորհակալություն։ Ցավոք սրտի երաժշտական գործիքներին տիրապետելու մասով ես անտաղանդ եմ, սա որպես բացասական կողմ եմ նշում եւ հետեւաբար ես ավելի կփչացնեմ վարչաբենդը եւ չեմ ուզում, այդպիսի ցանկություն չունեմ։ Մասնակցել եմ միջոցառմանը իրականում, հաճելի միջավայրում, հաճելի ժամանակ ենք անցկացրել, պարոն Կիրակոսյանն էլ այնտեղ է եղել եւ կհաստատի իմ ասածը, կարծում եմ։ Ինչ վերաբերվում է ատոմականի մասով, ատոմականի ճակատագրին ոչինչ չի սպառնում, ես իմ ներածական խոսքում նշեցի եւ գոյություն ունեցող Մեծամորի ատոմականի ժամկետի երկարացման ուղղված մեր քայլերը առնվազն 10 տարվա կտրվածքով եւ նաեւ նշեցի, որ կառավարությունը ինտենսիվ աշխատանքներ է տանում ատոմականի նոր մոդելի որոշման եւ նաեւ որոշումից դեպի կառուցում հնարավորինս արագ, բայց առանց շտապելու անցում իրականացնելու մասով։ Յուսարաֆի հետ կապված դեպի Երևան գնացող հատվածը, որը կարճ հատված է մի քանի 100 մետր երկարությամբ, այնտեղ գիտեք, որ դատական վեճի արդյունքում է այնտեղ շինարարությունը դադարեցվել, բայց տպավորություն ունենք, որ դատական վեճը արդեն